կառավարության եւ հանրապետական գործադիր մարմինների գործունեության կազմակերպման թերությունների վերաբերյալ։ Սույն թվականի հունվարի 17-ին ներկայացվել էր հանձնարարական կառավարության նիստին ներկայացվող հարցերը հ օրենսդրության պահանջներին ամբողջությամբ պահպանելու եւ նիստին տրված հանձնարարականները պատշաճ եւ սահմանված ժամկետներում կատարելու վերաբերյալ։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարը զեկուցել է, որ արձանագրվել են դեպքեր, երբ կառավարության նիստի ներկայացվող հարցերը չեն համապատասխանել օրենսդրության նախատեսված պահանջներին կամ համապատասխան նախագծերը լրամշակելու համար տրամադրված ժամկետները չեն պահպանվել։ Հաշվի առնելով վերագրյալը հանձնարարում եմ հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին։ Առաջինը, կառավարության նիստերի քննարկման ենթակա իրավական ակտերի նախագծերը հ կառավարության աշխատակազմ ներկայացվեն օրենսդրության սահմանված պահանջների խստագույն պահպանման և պատշաճ մակարդակով, իսկ դրանք լրամշակելու հանձնարարական ստանալու դեպքում խստորեն պահպանել տրված ժամկետները։ Երկրորդ, կառավարության նիստերի, խորհրդակցությունների և այլ քննարկումների ընթացքում ներկայացնող հանձնարարականների կատարման ժամկետների հաշվարկը դիտարկում է դրանց հնչեցման պահից, իսկ ակնկալվող արդյունքը պետք է ներկայացվեն պատշաճ որակով։ Երկու պահանջներից մեկի բացակայությունը դիտարկվելու է որպես հանձնարարականի կատարողականի բացակայություն։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարին սահմանել խիստ վերահսկողություն առաջին կետում նշված գործողությունների կատարման և հ կառավարության աշխատակազմի պարտականությունների պատշաճ կատարման նկատմամբ և դրանց ընթացքի վերաբերյալ պարբերաբար ինձ զեկուցել։